Նախ խորակիրները պատասխանատուները պետք է քիդակցին իրենց բարդավորություններուն հայտարարեց Ռալֆ Տարավ Ոչ ոք իրավունք ունի ազգային ժողովը հասարակ փողոցի վերածելու դարձյալ ձեծվրդուկ Հայաստանի խորհրդարանի մեջ Հայաստան ռուսական ընկերությունները զենք եւ զինամթերքի կնման համաձայնագրեր կնքեց Բարև ձեզ հարգելի ագնտիներ OTV-ի հայերեն լուրերը գրնակ լսել բանացայինեն եւ դիտել Facebook-ի մեր էջին վրա քիչ առաջ նշանակյալ վարչապետ Նաժիբ Միաթի Բաբդայի նախագահական բալադեն հերացավ առանց հայտարարություն կատարելու թե ուղային որոշ լավատեսություն թե իսկապես այսօր գարելի պիտի լա հայտարարել նոր կառավարության կազմությունը սակայն այդպես չեղավ եւ Միաթի հերացավ նախագահական բալադեն առանց իսկ փառմ արդասանելու Մինչ այդ այսօր Բաբդա այցելեց նաև Լիբանանի մեջ Եվրոպական միության առաքելության ղեկավար Ռալֆ Տարավ, որ Հանրապետության նախագահին հետ իր հանդիպում են ետք, հայտարարեց, որ նոր կառավարության գազմությունը վստահությունը պիտի վերադարձնի և դակնաբին լուծման առաջին քայլը պիտի լինի։ Ան նաև շեշտեց, որ Եվրոպական միություն կգիտակցի, որ Լիբանան այս հանգրվանին օժանդակության գարիք ունի, Եվ գարելի ամեն ինչ պիտի ինե, որպեսի Լիբանան դուրս գա դակնաբեն, ավելցնելով, որ պատասխանատուներն ալ պետք է քիդակցին իրենց բարդավորություններում։ Իսկ ինչ կվերաբերի հայկական լուրերուն, ապա Հայաստանի պետության քերիշխանությունը ոտնակոխված է։ Ազերբայջանական միավորումը Պագած է գաբան քորիս միջպետական ճանապարհը և գվերժ է վերապանազային, պատճառաբանելով, որ երկու հայ զինվորներ հարձակած են ազերբայջանցի զինվորիմը վրա և զայն սվինով հարվածած։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքած է այս անհետությունը, սակայն իրողությունը այն է դե Սյունիքի մարզի գենսական ճանապարհները և շրջանները կշարունակեն մնալ ազերբայջանական դիրաբիդության և անմիջական վտանգին տակ, իսկ ազգային ժողովին մեջ Պատգամավորները իրարու վրա շիշեր կնետեն և իրարու գիցեր կուտան, իրարու հասցեին նաև սերրական բնույթի հայհոյանքներ կորալով։ Ուրեմն, օրենսդիրներ, երեսփոխաններ կամ պատգամավորներ, նույն անձին դրված անունն է։ Անոնց, որոնք ժողովրդին քվեներով կնդրվին, դալիճի մեջ կհավաքվին և օրենքի նախագիծեր կմշակեն, կքննարկեն և կհաստատեն, որպեսի կորզատիր իշխանությունները այդ օրենքներում կորզատությունը ապահովելով հոգան պետության բնակչության պետքերը։ Դրամապանորեն երեսփոխանները բարդավոր են քաղաքագիրտ ըլլալու, անոնք իրավունք չունին իրենց գիրկերը չգարենալ զսպելու, երբ քննադատության թիրախ կտարնան, նույնիսկ եթե ցեխարձակման ենթակա են, իրավունք չունին խորհրդարանին դահլիճը ակլորամարդի վայրիմը վերածելու։ Ով որ է պատգամավորը, մեր գողմ է թե մյուսներուն, կարևոր չէ, կարևորը այն է թե, երբ Հայաստանի պետությունը քովիդյան լուրջ մարդահրավերներ կդիմակրավ է, իսկ Ալիև կհայտարարի, որ պատերազմով լուծած է Արցախի դակնավը, Հայաստանի ազգային ժողովի պատգամավորները իրավունք չունին նիստերու տահլիճը փողոցի վերածելու, դժբախտաբար Հայաստանի ազգային նորընտիր ժողովը խորհրդարան չլալու երկրորդ ապացույցը տվավ 3 մեկ օր առաջալ նույն վիճակներ։ Ձեց կաշկշուկ, սերական բնույթի հայհոյանքներ, իրարու վրա չուրի շիշեր, ազգային ժողովի մեջ ընդդիմության և իշխանության պատգամավորներու միջև ասի գա երկրորդ լուրջ փախումներ։ Ամեն ինչը սկսավ, երբ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյան նախկին բոլոր պաշտպանության նախարարները թավաճան որակեց։ Այս խոսքը զայրացուց Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, որ չուրի շիշը շբրդեց Հայկ Սարգսյանի վրա, ապա դահլիճի մեջ ամեն ինչ իրար անցավ։ Պատգամավորներ սկսան իրարու վրա շիշեր նետել, իրարու հայհոյել, ապա սկսավ քաշքշուկը։ Ապահովության աշխատագիտները սրային հերացուցին քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Հրաչի Հակոբյանը, որ ընդդիմությունը մեղադրեց իրավիճակը լարելու մեղադրանքով, իսկ Օհանյանը ասաց, որ իշխանությունները սաթրած են փախումը։
Ընդմիջումեն յետ արցանակրվեցավ երկրորդ բախումը, որ ավելի ուժեղ եղավ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանի խոսքին ընթացքին գիրքերը թարցյալ փորփոքեցան։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյան գիծ մտավ Հակոբյանի։ Մինչև ապահովության աշխատագիցներուն հասնիլը, պատգամավորներ Հայկ Սարգսյան, Վահե Ղալումյան և այլ պատգամավորներ հարցագեցան Հակոբյանի վրա և սկսան հարվածել։ Իսկ այս խումբին գողքին այլ ճակատ մպացվեցավ, երբ պատգամավորներ Նարեկ Գրիգորյան, Հրաչյա Հակոբյան, Նարեկ Բաբայան և Արթուր Հովաննեսյան հարցագեցան ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Ցաղաթելյանի վրա հարվածներ հասցնելով։ Վահե Հակոբյան իր խոսքի մեջ հեշտաձեր, որ իշխանական խմբակը հաջելի բարերով, ամփոխավարությամբ և գենացներով ծրագիր պիտի չգարենա ստեղծել։ Այս իրարանցումի մեջ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան ընդմիջում կհայտարարեր, ուղիղ հերարցակումը կգասեցվեր, իսկ ապահովության աշխատագիցները լրակրողները դուրս կբերեին այն օթյագեն, ուր գենիստերու տահլիճը գերևի։ Ավելի ուշ Սիմոնյան հայտարարեց, որ անընդունելի կհամարե լրակրողները նիստերու տահլիճի մեջ անոնց հատկացված օթյագեն հերացնելու քայլը։ Հայաստանի ընդհանուր տվյալահաշվությունը հայտարարեց, որ ազգային ժողովի մեջ արձանագրված փախումների քննության առարկա պիտի դառնան։ Նիստին տեսակցությունները ղրկված են քննչական կոմիտե։ Ըստ ընդհանուր տվյալահաշվության, տեսակցություններուն ուսումնասիրությունը վկայե, որ պատգամավորներ խորհրդարանական վարկակիցի անհարիր վերաբերում ունեցած են, անբարգեշտ արդարադրություններով և բռնությամբ խոչընդոտելով ազգային ժողովին բնականոն աշխատանքը։ Ռուսիո մայրաքաղաք Մոսկվայի մեջ կայացող բանակ 2021 ցուցանտեսին ձիրին մեջ Հայաստանի պատվիրակությունը սպառազինության կնման համաձայնագիրը կնքեց ռուսական ընկերություններու հետ։ Այս տեղեկությունը հաստատվեցավ Ռուսիո զինվորական արհեստագիտության համագործակցության դաշնակցային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևի կողմը։ Մոսկվայի մեջ բացումը կատարվեցավ բանակ 2021 ռազմաարդյունաբերական ցուցահանդեսին, որուն շրջանակներ են ներս Հայաստանը սպառազինության մատակարարման պայմանագիրը ստորագրեց ռուսական ընկերություններու հետ։ Հայտարարեց Ռուսիո ռազմաարհեստագիտական համագործակցության դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայև առանցագեն մանրամասնություններ փոխանցելու։ Պայմանագիրները ստորագրեցին նաև Ղազախստանը, Բելարուսը, Ուզբեկիստանը, Հնդկաստանը, Չինաստանը և Միանման, ասաց Շուգայև։ Ստորագրված են ավելի քան 20 պայմանագիրներ շուրջ 2 միլիարդ եվրո արժողությամբ։ Մոսկվայի մեջ այդ ցուցահանդեսին մասնակցել է և ռուսական ռազմաարդյունաբերական ընկերություններու ղեկավարներու հետ հանդիպել է յետք ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ պաշտպանության նախարար Արշակ Կարապետյան, նշելով, որ Հայաստան այսուհետև գերաժարի հին սպառազինություն ձեռք բերել է և կզրակրե քնել նոր որակյալ սպառազինություն։ Ուշագրավ է, որ սպառազինության ցուցահանդեսին մասնակցեցան հայկական երկու պատվիրակություններ։ Գործնական քայլերու պիտի թիմենք մեր համագործակցությունը ռուսիա հետ զարգացնելու ուղղությամբ։ Մենք կծրագրենք ունենալ որակյալ և նոր սպառազինություն։ Այդ մեկը մեր քաղաքականությունն է։ Ավելի լավ է մենք ունենանք քիչ, սակայն լավ սպառազինություն, հայտարարեց նախարար Գարաբեդյան։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ օգոստոս 23-ին Մոսկվայի մեջ Արշակ Կարապետյան հայ-ռուսական ռազմաարհեստագիտական համագործակցության հարցերու ամփոփ շրջանակը քննարկեց Ռուսիո ռազմաարհեստագիտական համագործակցության դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևի և Ռուսոպորոնեքսպորտ ընկերության տնօրեն Ալեքսանդր Միխայևի հետ։ Մենք պետք է փորձենք ունենալ դեղական զենքի արդատություն։ Այստեղ նույնպես մենք ունենք աջակցություն միացյալ ծրագիրներու գործադրման համար և դեղական զենքի արդատության համար մենք պիտի լծվենք աշխատանքի, ասավ Գարաբեդյան։ 44-օրյա պատերազմեն և հատկապես խորհրդարանական արդակարգ ընտրություններեն յետք Նիկոլ Փաշինյանի գլխավորած իշխանությունը բազմիցս հայտարարեց հայկական զինված ուժերը արդիականացնելու նոր սպառազինություն ձեռք բերելու ծրագիրներու գործադրման մասին։ Առայժմ հստակ չէ, թե ինչ սպառազինություն ձեռք պիտի բերե Հայաստանը։ Նշենք, թե պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի օգոստոս 11-ին Մոսկվա կատարած այցելության ընթացքին, ըստ Հայաստանի ռազմական քերադեշության, իր գործընկերոջը Տաշուին նվիրելով Ռուսիո պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն նշած էր, գտնանք հայտարարել, որ Հայաստանի սպառազինության մատակարարման գործընթացը մեկնարկած է։ Շոյգուի հայտարարության են 4-օր յետք իր մտահոգությունը հայտնեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև CNN Թուրքիի տված իր հարցազրույցին ընթացքին։
Մենք ակնկալենք, որ Ռուսիա չզինե Հայաստանին։ Մենք այդ հարցը փոխանցեցինք ռուսական կողմին։ Այդ մեկը մեզ անհանգստացնե, ասաց Զերայլիև։ Քաղաքական մեկնաբան Ռուբեն Մեհրաբյանի խոսքով հատկապես 44-օրյա պատերազմը ցույց տվավ, որ Հայաստանի զինված ուժերը սկզբունքորեն նոր սերունդի սպառազինության գարավարման համագարկի և պատերազմ վարելու կարիք ունին։ Անհրաժեշտ է մեր ողջ ռազմական գրթության համագարկի արմատական փոփոխություն և ապագա ծառայողները ուղղակի լիարժեք տիրապետեն այն ամեն ինչին, որոնցով պիտի սպառազինվի բանակը։ Ձանցումներու գաչ դատարեմի հետ պիտի վերադառնանք և շարունակենք մեր հաղորդումը։ Շարունակենք լուրերը։ 4 օրեի վեր զինվոր Արթուր Թավթյան գործված է։ Սյունիքի մարզի Սև լիճի տարածքի մեջ մոլորած զինվորը, ըստ պաշտպանության նախարարության, գիրակի երեկոյան առանց հրամանատարին արդոնության տեղակայման վայրեն դուրս եկած է։ Ապա անորեթ հաղորդակցությունը կդրված է, ըստ նախնական տեղեկություններու, Արթուր Թավթյան ադրբեջանցիներու կողմէ քերեվարված է։ 4-րդ օրն է, որ ոչ մեկ դեղեկություն գա Սև լիճի տարածքին գործված զինծառայող Արթուր Թավթյանի վերաբերյալ։ Ըստ պաշտպանության նախարարության, Գիրակի Երեգոյան առանց հրամանատարին թույլ տվության Թավթյան դուրս ելած է մշտական դեղագայման վայրեն, ավելի ուշ անոր հետ կարելի չէ եղած կապ հաստատել։ Նախնական դեղեկություններով Արթուր Թավթյանը մարախուղի պատճառով գործված ու հայտնված է ազերբայջանական կողմը։ Պաշտպանական քերադեշտութենեն նույնը կփոխանցեն, որ ռուսական կողմի միջնորդությամբ կփորձեն բարձել զինծառայողը Ադրբեջանի մեջ կգտնվի թե ոչ, թող ծառայողական քննություն կատարվի և հստականա թե ինչու մոլորած է, կամ այդ ժամուն ինչու առանցին հայտնված է հոն, ասավ Սյունիքի մարզպետ Մելիքսետ Բողոսյան։ Բողոսյան գշեշտե, որ նման բարականերու պետք է ծառայողական քննություն կատարվի, արդյունքները քիտնաս, ճիշտ որոշում ներկայացնես, այդ սխալը բոլորին համար իքիդություն, ամբողջ բանակի, որպեսի նման թեպքեր անգամը ևս չգրկնվին։ Մեկ ու կես ամիս առաջ ալ զինծառայող Արթուր Նարբանդյան ու վարորդ Արամայիս Տորոզյանը Սև լիճեն ցախ Իշխանասարի տարածքի մարտական հերթապահություն կատարող զինվորներուն սնունդ տանելու ժամանակ թարցյալ գործվեցան, ըստ պաշտոնական տեղեկության, մարախուղի պատճառով։ Մինչև հիմա անոնց գտնվելու վայրը հստակ չէ, որոնաղական աշխատանքները կշարունակվին։ Պաստապան Ժաննա Ալեքսանյան շեշտեց, թե այս պատերազմին ընթացքին մեծ թիվով զոհեր են ետկալ, պաշտպանական իրավական համագարկի մեջ անդարբերություն գա զինվորի կյանքին հանդեպ, անոնց կյանքին համար չեն թողար, ասավ Ալեքսանյան։ Շարկային Նորիկ Մգրչյանի մայրը գբատմե, թե որդին գողպեն զորագոչված է Վարդենիս ծառայության, 13 մայիսին զինք տարած են գութի թիրքեր, դղան հաջորդ օրվնե չգա, պաշտպանության նախարարությունն ալ այդ ժամանակ դեղեկացուց թե զինծառայողն ինքնագամ ցկած է զորամասը, իսկ ավելի ուշ տադախազությունը հայտարարեց, թե դվյալներ չգան, որ ան ազերբայջանական կողմը հայտնված է, 18-ամյա զինծառայողը չգա ու չգա։ Մայրը չի հավատար, որ դղան փախած ու բահվդած է, վստահ է իր միակ երեխան կամ քերի ընկած է, կամ ներքին հարցեր ձագած են։ Վիեննայի մեջ գայացավ Ռուսիա և Ավստրիա արտաքին գործոստ նախարարներ Սերգեյ Լավրովի և Ալեքսանդր Շալենբերգի խորհրդակցությունները, որոնց ավարտին դրված մամլու Միացյալ Ասուլիսին ընթացքին Շալենբերգ շեշտեց, որ Ռուսիա է ու պիտի մնա Եվրոպայի մեկ անբաժան մասը, նույնիսկ եթե գոյություն ունին դարակարծություններ, անսավ, որ կարելի չէ մտահանել, որ Ռուսիա Եվրոպական միության արևդրական ամենեն մեծ գործընկերն է, իսկ Լավրով հայտարարեց, որ Ռուսիա կցանկա Եվրոպական միության և անոր անդամ պետությունների հետ գործնական հարաբերությունները պահպանել, իրարահավասարության և փոխադարձ հարկանկի մտնոլորտի մեջ։ Դեղին է նշել, որ հոկտեմբերին պիտի գայանա ռուս և ավստրիական միջկառավարական հանձնախումբի նիստը։ Ռուսիա իշխանությունները Ղրիմի վերաբերյալ Թուրքիա իշխանություններուն դիրքորոշումը սխալ կհամարեն։ Նախագահ Վլադիմիր Պուտին պամպեր Դմիտրի Պեսկով հայտարարեց, որ Մոսկվա պատրաստ է իր գործընկերներուն շարունակել բացատրել իսկական իրավիճակը, որ գոյություն ունի Ղրիմի բարակային։
Ռուսիա Ղրիմի վերապերյալ Թուրքիոթիր կորոշումը բացարձակապես սխալ համար է։ Մոսկվան պատրաստ է շարունակել իր գործընկերներուն բացադրել իրական իրավիճակը, լրակրոներուն հայտնեց ռուսյո նախագահի պամպեր Դմիտրի Պեսկով։ «Մենք չենք ընդունիր մեր թուրք գործընկերներուն այս թիր կորոշումը։ Մենք այդ մեկը բացարձակապես սխալ համար ենք և մենք պատրաստ ենք լրացուցիչ բացադրողական մտալ, թե ինչ իրավիճակ բարձ է այս տարածաշրջանի մեջ», ասա Պեսկով, մեկնաբանելով թուրքական պատվիրակության մասին ակցիոնը Ղրիմյան հարթակ ֆորումին, որ նվիրված է Ուկրաինայի Ղրիմը վերադարձնելու ռազմավարությանը, որում մասնակցեցավ նաև Թուրքիայի արտաքին գործոց նախարար Մևլութ Չավուշօղլուն։ Պաշտոնական Անկարան բազմիցս հայտարարեց, որ չի ճանչնար Ղրիմը ռուսյո գազմի մեջ և աշխուժորեն կհամագործակցի Ուկրաինայի հետ, հատկապես ռազմաարհեստագիտական ոլորտի մեջ։ Պաշտոնական Մոսկվան իր գարկին կհայտարարեց, թե ունի որոշ տարածայնություններ Անկարայի հետ, սակայն ռուս-թրքական հարաբերությունները, չնայած այդ տարածայնություններուն, աշխուժորեն կզարգանան։ Այս բոլորով հանդերձ Պեսկով ընդգծեց, որ այդ մեկը չի նշանակել, որ այդ հարաբերությունները զերծ են էական տարածայնությունները։ Ղրիմի թեման այդ էական տարածայնություններու գիզագետրոնն է, ասավ նախագահ Պուտինի պամպերը։ Նախաբես Ռուսոպորոնեք սպորտի ղեկավար Ալեքսանդր Միխեև բանակ ռազմաարհեստագիտական ֆորումին ընթացքին հայտարարած էր, թե Թուրքիան S-400 հագաոտային պաշտպանության համագարկերու լրացուցիչ խմբականագի մատակարարման մասին պայմանագիր գրնաստորագրել ռուսյո հետ այս տարվան ընթացքին։ Նախաբես ալ ռուսերը հայտարարած էին, թե գրնան օգնություն դրամատրել թուրքերուն նոր սերունդի գործանիչ ստեղծելու համար։ Անկարան չնայած Վաշինգտոնի սպառնալիքներու մասին հայտարարություններուն քնած էր ռուսական S-400 համագարկերու առաջին խմբականագը։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Էրդողան բազմիցս շեշտած էր, որ ռուսյո հետ ռազմաարհեստագիտական համագործակցությունեն պիտի չհրաժարի, այլ ընդհակառակը պիտի խորացնե զայն։ Հարգելի ագնտիներ, այսօրվան համար այս կան, վաղը սովորական լրատվությամբ կհանդիպենք։ Շնորհակալություն։